Պաշտպանության նախարարության հետ կապված ասեմ, սիրելի ժողովուրդ։ Ուրեմն ես ասելի, որ մենք ուսումնասիրություն ենք իրականացնելու պաշտպանության նախարարությունում, հետաձգման միակ պատճառը նա է, որ այս պահին իրավապահ տարբեր մարմինների կողմից քրեական գործեր կհարուցած, և եթե չգիտեք, ասեմ, որ եթե կոնկրետ գործի վերաբերյալ կա քրեական գործ, այլ մարմիններ չեն կարող որից է այլ գործառույթներ իրականացնել, դրա համար մենք սպասում ենք, երկար չենք սպասի, ես հուսով եմ, որ մի ամիս կամ երկու ամիս ըստ հետևում ենք այդ քրեական գործերին, ըստ այդմ կտեսնենք, վարչապետի հետ շատ ենք քննարկել այդ հարցը ու անդրադառնալու ենք անպայման։ Հա, մեկ էլ ասեմ, որ ոստիկանություն, փաստացի այսօրվանից սկսվեց պետական վերահսկողական ծառայության գործառույթները ոստիկանությունում, ոստիկանության նախկին գործառույթների նկատմամբ ենք իրականացնելու վերահսկողություն, և որոնց մասին նույնպես ձեզ կտեղեկացնենք։